անսպասելի նորություն էր, չնայած մի կողմից էլ սպասելի, այն, որ Տելեկոմ Արմենիան, այսինքն Իմ Տելեկոմը եւ Ազերտելեկոմը պայմանագիր են կնքել թրաֆիկի տարանցման մասին, եւ քանի որ հարցեր եք անդադ ուղղում, միանգամից փորձեմ պատասխանել։ Իրականում փաստացի ստացվում է, որ սահմանով անցնելու է, ոնց հասկանում եմ, երկու մալուխ, եւ այստեղ մի կարևոր բան կա, կարծում եմ, այն է, որ ընդհանրապես տրանզիտը Հայաստանի ու Ադրբեջանի միջով այս պահին գոյություն ունի միայն երկաթուղային, ու այստեղ մենք ենք կապվածության մեջ գտնվում, այսինքն Ադրբեջանը մեզ մատակարարում է Ռուսաստանից, օրինակ, ապրանք, հատկապես հաշվի առնելով Լարսի խցանումները, պլյուս բենզինի հարցը, Ռուսաստանում ոնց որ հեսա տենց լուրջ ճգնաժամ է սկսվում, ու մենք լուրջ կախվածության մեջ ենք կարող հայտնվել, նաև Իրանի հարցը վերցնելով Ադրբեջանից վառելիքի հարցով։ Այստեղ հակառակն է, ինչ որ առումով, այն է, որ փաստացի այս տարանցումը, այս տրանզիտը Ադրբեջանին է պետք, այսինքն մյուս կողմից մենք էլ ենք ինչ որ կախվածության ինֆրաստրուկտուրա կառուցում, որովհետև իրենց է սա հիմնական պետք Նախիջևանի հետ կապվելու տեսանկյունից։ Ընդհանուր առմամբ Թիմ Տելեկոմի ուրեմն մամուլի արտագրությունից մեկից արդեն բխում էր, որ իրենց մալուխներով անցնող տրաֆիկը մոտ 10-15%-ն է հայկական։ Այսինքն փաստացի իրենք տարածաշրջանում լուրջ դեր ունեն որպես տարանցիկ օպերատոր։ Գիտեք, որ հյուսիս-հարավ ուղղություններն են աշխատում, այստեղ Միջին Արևելքի երկրներն են Հայաստանի միջոցով տրաֆիկը անցկացնում, սա նաև Հայաստանին մտցնում է արևելք-արևմուտք տրանզիտի որպես դերակատար։ Այստեղ մենակ Ադրբեջանը չէ, որտեղ նաև Ղազախստանի տրաֆիկը կսկսի անցնել Հայաստանով, ու նաև վատ չի այն առումով, որ մենք ունենք որոշ backup, երբ որ Վրաստանում ինչ-որ մի տատիկ հերթական անգամ կարտոլ փորելով մալուխները կտրի, մենք ունենում ենք ինչ-որ backup-ային տրաֆիկ, ու տեսնենք այս հետո ուր է զարգանում։